Սրանք օրեր առաջ արված կադրեր են։ Մեր տեսախցիկը հետևում էր Արտաշատի ինտեգրված սոցիալական ծառայությունների համալիր կենտրոն տանող փողոցի, հարակից բակերի և խաղահրապարակների վերանորոգման աշխատանքներին։ Այսօր արդեն ճանապարհը պատրաստ է։ Արարատի մարզպետ Ռուբիկ Աբրահամյանը անձամբ հրայցելել տեղամաս։ Ծանոթանում ենք 5-րդ հրատապ ուրեմն ծրագրերի շրջանակներում իրականացված աշխատանքներին։ Այսօր աշխատանքային այցով այս տարածաշրջանում ենք, որը սոցիալական կենտրոնն է, որը հիմնականում ազգաբնակչությունը օգտվում է այս ճանապարհներից եւ արդյունքում եւ բակային եւ ուրեմն այս թաղում իրականացրել ենք ճանապարհաշինական աշխատանքներ, որը որ ընդհանուր կարելի է գնահատել բավարար վիճակում է։ Մարզպետը նախ ծանոթացավ կատարված աշխատանքներին, այնուհետև շրջեց տարածքով։ Նախկինում հատկապես անձրևոտ օրերին նշված փողոցները ցեխոտ ջրափոսերով լի ու անանցանելի էին։ Այսօր բարեկարգ ու գեղեցիկ։ Կառավարության ծրագրով հատկացված 44 միլիոն դրամը ծառայել էր նպատակին։ Կային նաև թերություններ, որոնք մարզպետը հրանգեց շտկել։ Մասնավորապես նոր ասֆալտած բակում առաջացած ջրափոսը և ջրահեռացման ցանցի հետ կապված որոշ խնդիրներ։ Ռուբիկ Աբրահամյանը շրջեց նաև ինտեգրված սոցիալական ծառայությունների համալիր կենտրոնի շրջակայքում։ Նախկինում աղբանոց հիշեցնող տարածքը ամբողջովին մաքրվել էր։ Շինարարները խոստացան կարճ ժամանակահատվածում վերացնել բոլոր թերությունները։ Գոհար Ներսիսյան, Գեղամ Նահապետյան, Լուրեր։